Olsen. Kes Hasaneli, du Hasaneli. Vitamin Production-ը ներկայացնում են. Բարի երեկո, բարի գալուստվում Մոսկվա. Լինել թե չլինել այս է խնդիրը, թե դեմ ելնել ցավով աշտերի միծովին ընդեն։ Այս իրավիճակից 11 վարկան առաջ լեյտենանտ Սիմոնյան, դուք խախտում եք արել, պիտի ակտավորեմ ձեզ։ Հայտնի դերասան Վաղինակ Սամսոն Կինշոնսյանն է։ Մեր խոսակցությունը ձայնագրվում է, ուսա տեսախցիկ է նկարում է։ Իս տեսախցիկը։ Այո։ Լինել թե չլինել։ Ինչ մտքերովդ անցնի, իմ հետ կարա տաքսիում եղած լինի։ Սկսած ամենահասարակ բանից, որ նստած եմ կինս երեխես հետը ու բանը, դե ընթացքում տղես հարցերա տալի, պապ ջան, ես իխի ասենց, պապ ջան, ես որ դղենք, սենց, պապ ջան, պապ ջան, պապ ջան, գնում ենք մի քիչ, վարդը ֆրում ես ընսալ, տղետ, ա, չէ, գործ ընկերը, սա պրոստ ենց պապա ասենց։ Ես Երևանից չեմ, է։ Նորմալ բացատրեք, հասկանանք որ մոսնա, էլի Հերվում ի՞նչ է Երևում։ Հերվում մասիսն է Երևում, ամպեր է Երևում։ Լավ, քուրիկ ջան, էլ պեչի, հարցը պախոտ ու լուծվավ։ Փրկեցի։ Չէ, քցվավ։ Բալյուր քուրս։ Իրեքում 12000 դրամ, ամբի։ Չէ, իմ այդ դները չի, 30000-ից է սկսում։ Պո, մեջը դեսերտ կա, այդ ինչա։ Երսինը շատ է ցավը տանել։ Այդ ինչքան է ձեր վրա նստան, որ։ Ռաստամուտքո։